Ի դեպ, Սարիկ Մինասյանին շատ քննադատեցին Արցախի հետ կապված իր հայտարարությունների համար, որ ասաց, որ մենք չենք կռվել, դրա համար ենք Արցախը հանձնել։ Ուրեմն Սարիկ Մինասյանը ինքը չի կռվել, բայց կռվողները կռվել են, կռվողների մեջ նաև ես եմ եղել, ու այսօր պատասխանն ու ապացույցը, այո, պատասխանն ու ապացույցը հենց մեր Պանթեոնն է, Եռաբլուրն է եւ գյուղերում ու քաղաքներում եռագույնի ծածանվող դրոշներն է, որից արցունք եկավ։ Դուք էլ եք քննադատում, այսինքն, այդ հայտարարությունը։ Այո, իհարկե։ Իսկ ձեր Եթե չկռվեին այսքան զոհերը, մենք որտեղից ենք։ Հետևաբար Արցախը ո՞վ հանձնեց ըստ ձեզ։ Ես այդ հարցին պատասխան չեմ կարող տալ, որովհետև ես ոչ վարչապետ եմ, ոչ արտգործնախարար եմ, ժամանակը կգա, կպարզվի։ Բայց կռվել եք, տեսել եք այնտեղ։ Իհարկե, իհարկե, զինվորը կռվել է, բա ոնց չի կռվել։ Մեր 18 տարեկան զինվորը հրաշք, մեր հրաշք զինվորները իհարկե կռվել են։ Հիմա դուք 50 պլյուս կհավաքեք։ Աստված գիտի։ Մենք իհարկե բոլորս, մենք բոլորս գիտենք, ժողովուրդն է քվեարկելու, հարազատ է։ Մինասյանը վստահ է, որ ինքն է հաղթելու։ Այսօր քիչ առաջ մեզ հետ զրույցում ասաց՝ ինձ կգաք, շնորհավորեք հաղթանակի։ Կտեսնենք, կապրենք, կտեսնենք։ Լավ, շնորհակալ ենք ձեզ։ Ես եմ շնորհակալ ձեզանից։